Թանկ կաշին, ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մի գյուղում երկու աղբեր էին կենում, Դանիլան ու Գավրիլան։ Դանիլան հարուստ էր, Գավրիլան աղքատ։ Ունեցած չունեցածը մի կով էր, էն էլ Դանիլայի աչքը վրան էր։ Մի օր Դանիլան գնաց քաղաք բան առնելու, եկավ ու աղբորն ասաց. Այ աղբեր, էս կովին ինչի ես պահում, այսօր քաղաք էի գնացել, էնտեղ կովերը շատ էժան են, 5-6 ռուբլի, այ կաշին թանկ է, 25 ռուբլի են տալիս։ Գավրիլան հավատաց, կովը մորթեց, միսը կերան ու սպասեց, շուկայի ժամանակը եկավ, գնաց քաղաք։ Հասան քաղաք ու կաշին քաշ տվեց շուկա։ Կաշեգործը տեսավ ու հարցրեց. բարեկամ, կաշին ծախում ես? Հա, ծախում եմ։ Ինչքան ես ուզում? 25 ռուբլի։ Խելառես ինչ է, առ քեզ 2.5 ռուբլի։ Գավրիլան չհամաձայնվեց ու ամբողջ օրը կաշին հետը ման տվեց, ոչ ոք ավել գին չտվեց։ Վերջը շուկայի մեջ մի վաճառական տեսավ ու հարցրեց. կաշին ծախու է? Հա, ծախու է։ Թանկ ես ուզում? 25 ռուբլի։ Խելքդ թռցրել ես ինչ է, լսած բան է էդքան կաշին թանկ լինի, առ 2.5 ռուբլի։ Գավրիլան մտածեց ու ասաց. Լավ, թող այդպես լինի, պարոն վաճառական, մենակ թե հետը մի բաժակ օղի տուր։ Դրա մասին ոչ մի խոսք։ Վաճառականը 2.5 ռուբլին տվեց Գավրիլային, գրպանից մի թաշկինակ հանեց ու ասավ. գնա այն քարե տունը, այս թաշկինակը տուր տանտիրուհուն ու ասա, թող քեզ մի լիքը բաժակ գինի բաշխի։ Գավրիլան թաշկինակը վերցրեց, եկավ վաճառականի տուն, տանտիրուհին հարցրեց, թե ինչի ես եկել։ Գավրիլան ասավ. Էսպես ու էսպես, տանտիրուհի, ես քո ամուսնուն կաշի ծախեցի 2.5 ռուբլով ու մի լիքը բաժակ գինով, հիմա ինքն էլ ինձ էստեղ է ուղարկել ու պատվիրել, որ թաշկինակը տամ մի բաժակ գինին ստանամ։ Տանտիրուհին բաժակը լցրեց, բայց գինին մի քիչ պակաս եկավ, տվեց Գավրիլային, սա խմեց ու մնաց կանգնած։ Տանտիրուհին թե ինչի ես կանգնել։ Գավրիլան էլ թե մեր պայմանը լիքը բաժակ էր։ Իսկ այդ ժամանակ վաճառականի կնոջ սիրածը նստած էր, սրանց խոսքերը լսեց ու ասաց. Հոգիս, դրան էլի գինի տուր։ Սա կես բաժակ էլ լցրեց, Գավրիլան խմեց ու էլի կանգնեց։ Տանտիրուհին նորից թե հիմա ինչ ես սպասում։ Գավրիլան նույնը. մեր պայմանը լիքը բաժակ էր, բայց դու կիսատ ես տվել։ Սիրեկանը պատվիրեց, որ 3-րդ անգամն էլ լցնի։ Վաճառականի կինը գինով փարչը վերցրեց, բաժակը տվեց Գավրիլայի ձեռքն ու այնքան լցրեց, պռունգներից գինին թափվեց։ Գավրիլան խմեց, այդ ժամանակ էլ տանտիրոջ ձենը լսվեց։ Կինը չգիտեր սիրածին ուր պահեր ու հարցրեց. ես քեզ որտեղ թաքցնեմ։ Սա սկսեց սենյակով վազվզել, Գավրիլան էլ ընկավ ետևից ու գոռաց. բա ես ուր գնամ։ Տանտիրուհին նկուղը բացեց ու երկուսին էլ խցկեց էնտեղ։ Տանտերը եկավ, հետն էլ հյուրեր բերեց։ Սրանք, որ խմեցին, քեֆները լավացավ, սկսեցին երգեր ասել, իսկ Գավրիլան նկուղում նստած ընկերոջն ասավ. դու ոնց կուզես, բայց ես իմ հոր սիրած երգն էլ պիտի երգեմ։ Վայ, ինչ ես ասում, խնդրում եմ չերգես, առ քեզ 100 ռուբլի, մենակ թե սուս կաց։
Գավրիլան փողը վերցրեց և լռեց։ Մի քիչ հետո ուրիշ երգ սկսեցին։ Գավրիլան էլի ընկերոջը թե «Դու ոնց կուզես, բայց ես հիմա պիտի երգեմ, էս իմ մոր սիրած երգն է»։ «Աստված սիրես, մի երգի, առ քեզ 200 ռուբլի»։ Գավրիլայի ուզածն էլ հենց էդ էր, արդեն 300 ռուբլի եղավ, հողերը պահեց ու սուսարեց։ Բայց երրորդ երգն էլ որ զլեցին, Գավրիլան ասաց. «Հիմա թեկուզ 400 էլ տաս, մեկ է, երգելու եմ»։ Սիրեկանը սրան համոզում էր, բայց էլ ձեռքին փող չկար։ Տանտիրուհին լսեց, որ էնտեղ իրար են անցել, կամաց նկուղը բացեց ու ասավ. «Ինչ եք անում»։ Սիրեկանը 500 ռուբլի ուզեց, կինը տեղնուտեղը ետ եկավ ու փողը տվեց, Գավրիլան էլ վերցրեց ու սուսարեց։ Էստեղ Գավրիլան մի բարձ ու մի տակառ ձյուտ գտավ, ընկերոջն ասավ. «Շորերդ հանիր»։ Սա որ հանվեց, Գավրիլան ձյութը քսեց ջանին, հետո բարձը քանդեց, բմբուլները թափեց ու ընկերոջն ասավ. «Մեջը թավալ տուր»։ Սա բմբուլի մեջ լավ թավալ տվեց։ Գավրիլան նկուղի դուռը բացեց, թռավ ընկերոջ շալակն ու գոռաց. «9-րդ բաժինն էս տանից կորչում է»։ Հյուրերը տեսան ու փախան, ամենքն իրենց տները, կարծեցին, թե սատանաներն են։ Էդպես բոլորը ցրվեցին, վաճառականի կինը ամուսնուն ասավ. «Տեսա՞ր, քեզ ասում էի, չէ, որ մեր տանը չար ոգի կա»։ Վաճառականն էլ հիմար հավատաց կնոջն ու տուն էժան գնով ծախեց։ Գավրիլան եկավ իրենց տուն, մեծ տղային ուղարկեց հորեղբայր Դանիելայի ետևից, որ գա օգնի փողերը հաշվեն։ Տղան գնաց, հորեղբորը կանչեց, նա էլ սկսեց ծիծաղել։ «Ինչ ունի հաշվելու, թե Գավրիլան 2.5 ռուբլին չի կարող հաշվել»։ «Չէ, հորեղբայր, շատ փող է բերել»։ Դանիելայի կինն ասավ. «Գնա էլի, ինչի չես գնում, գոնե վրան կծիծաղես»։ Դանիելան կնոջը լսեց ու գնաց։ Գավրիլան, որ փողը լցրեց առաջը, Դանիելան զարմացավ ու հարցրեց. «Ախպեր ջան, էսքան փող քեզ որտեղից»։ «Ոնց որտեղից, բա ես կովը չմորթեցի, կաշին քաղաք տարա։ Տարա 25 ռուբլով ծախեցի, էդ փողերով 5 հատ կով առա, մորթեցի, կաշիները նույն գնով ծախեցի ու էդպես անելով էսքան փող աշխատեցի»։ Դանիելան, որ լսեց, թե աղբերը ոնց է հեշտ հարստության տեր դառել, գնաց տուն, ամբողջ անասունը ջարդեց ու սպասեց շուկայի օրը գա, բայց դե օրերը տաք էին, էդքան միսը փչացավ։ Տարավ կաշին ծախելու, 2.5 ռուբլուց ավել տվող չեղավ։ Էդպես գործը վնասով փակեց ու սկսեց Գավրիլայից էլ աղքատ ապրել։ Իսկ Գավրիլան գործը հունարով առաջ տարավ ու շատ մեծ հարստություն շահեց։